Բանվա դրան փաստորեն արդեն կա եւ համամասնական ընտրակարգով ընտրությունների եւ նաեւ մեծամասնականով նախնական տվյալները եւ ձեր կարծիքով ինչպիսի պատկեր է ստացվել 70-ից ավել ձայն ունի ՀՀԿ-ն եւ ընդհանրապես ստացանք միակուսակցական բացարձակ միակուսակցական խորհրդարան իհարկե ժողովրդավարական դիզայնով Այսինքն դիզայնը ասելով ի՞նչ նկատի ունեք։ Դե դիզայնը այն է, որ այդ փոքր խմբակցությունները, նաև ասենք ԲՀԿ-ն, եթե ընդունենք օրենքը չի մտնում խորհրդանական ընտրությունների ժամանակ, խորհրդանական գործընթացության ժամանակ իհարկե իրենց առաջարկությունները կանեն, կքննադատեն, հնարավոր է եւ ՀՀԿ խմբակցությունը որոշակի այս օրենքներ բերելուց հաշվի առնի դրանց այդ մյուս խմբակցության տեսակետները, բայց վերջնականորեն ամեն ինչ որոշել է միայն մեկ կուսակցություն, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, այն նրանց գործունեությունը դարձուտ դիզայնի տեսքի տալու։ Հիմնականում ուղղված են լինելու արևմուտքի համար, Եվրոխորհրդի համար, ճիշտ ասել համար, որ մեր խորհրդարանը նույնպես հնչում են, ասենք քննադատական տեսարաններ, բայց էության մեջ խորհրդարանը ժողովրդավարական չի լինելու։ Բանվա դրան ձեր կարծիքով ինչ կշահի Հանրապետական կուսակցությունը, եթե կոալիցիա կազմի եւ ինչ կկորցնի, եթե ասենք չլինի այդ կոալիցիան։ Նա ճիշտ ասած տրամաբանական չի կոալիցիա կազմել, որովհետև փաստորեն եթե 70-67-ից ավել падգամավորն է, իսկ նա 67-ից ավել падգամավորն է, ապա դրա ժամանակ կոալիցիա կազմելը ուղղակի անիմաստ է։ Նա եթե կոալիցիա կազմվի, ընդունենք բարգավաճը նրան միանա ՀՀԿ-ն դրանով ոչինչ չի շահելու, եթե բարգավաճը չմիանա ՀՀԿ-ն, ՀՀԿ-ն դրանից չի դժվելու։ Եվ ինչով է բացատրում Հայ ազգային կոնգրեսի ունեցած այս պայծրությամբ այդ ցուցանիշները, որտեղ առավոտյան արդեն մենք տեսնում ենք, որ 7%-ի շեմը կարծես թե նախնական տվյալներով դեռ չեն հաղթահարել։ Արդեն մի քանի ժամ հետո շատ փոքր տոկոսներով ի վերջո Հայ ազգային կոնգրեսը այդ շեմին հասավ։ Սա ի՞նչ է ձեր կարծիքով։ Նախ մի բան ասենք, որ սա ընտրություններ չէ, որտեղ ընտրությունների հիմնական իմաստը այն է, որպեսզի ասենք իշխող ուժը եւ ոչ միայն իշխող ուժը, այլ հասարակությունը ինքը իմանա, թե ինքը ինչ է ուզում։ Ընտրությունները հիմնական դրամար են կատարվում, որպեսզի իմանան հասարակական տրամադրությունները։ Սա ընդհանրապես միջոցառում է, որի արդյունքը փաստորեն արդեն նախապես պատրաստման պարզ էր, նախապես պարզ է նրանց համար, ովքեր որ այս միջոցառումը անցկացնում էին։ Եվ փաստորեն նրանք այս միջոցառման միջոցով ստացան այն արդյունքը, որը իրենց համար ձեռնատու էր։ Դե հիմա ինչու այս միջոցառման անցկացողները որոշեցին, որ ՀՀԿ-ը պետք է ասենք 7 տեղ ստանա եւ ոչ թե 8 տեղ, դա արդեն այդ միջոցառման կազմակերպիչներից պետք է իմանալ։ Իսկ նախորդ ընտրությունների համեմատ ձեր կարծիքով այս ընտրությունը ինչով աչքի ընկավ առավելապես։ Առավելապես աչքի ընկավ նրանով, որ մեկ ուսակցություն անցավ բացարձակ ուրեմն մեծամասնությամբ։ Իսկ հասարակության պահվածքը ինչպես է գնահատում այս ընտրությունների ժամանակ։ Ասում եմ, բավականին ակտիվ էր եւ ինչ որ ակնկալում էր, որ ինչ որ փոփոխություններ պետք է ստանա, այդպես էլ փոփոխություններ չստացավ։ Սա հանգեցնելու է, քանի որ հասարակությունը ինքը զգացմունքային հասարակություն է եւ զգացմունքային արդեն շատ տեղ է տալու։ Սա հագեցնելու է տրամադրությունների անկման եւ մի այսպես ասած արտագաղթի հոսքել է տեղ ունենալու Հայաստանից, որտեղ իվերջո հասարակությունը հասկացավ, պայքարես չպայքարես, մեկ արդյունքը նույնն է ստացվում, այսինքն հասարակությունը իմ կարծիքով երևի արդեն զգում է, որ իրանից էլ ոչ մի բան ուրեմն կախված չէ, որտեղ ինչ որ նախապես որոշված է, այդպես է լինում է, ինքը ուղղակի այս միջոցառման ժամանակ կամ ընտրությունների ժամանակ, ինչպես նշվում է պաշտոնապես, ինքը այսպես ասած մասովկայի դեր է կատարում, եւ հասարակության մի մասը դրանից ասենք շահում է, որը տվյալային գումարները վերցնում, մի տասասադրամ, սակայն շատ երկու շաբաթ հետո կամ մեկ շաբաթ հետո այդ գումարը ավարտում է, հասարակության այն մասը, որը դժգոհ է իրավիճակից, թողում գնում է, ինչքան այդ ակտիվ մասը հեռանում է, այնքան այսպես ասած մասով հասարակության մասովկա եւ զանգվածը ավելի մեծանում է։ Իսկ ինչ է կարծում հնարավոր է Հայ ազգային կոնգրեսը որևէ այլ ուժի հետ խորհրդանի ներս ինչ որ ընդհանուր խմբակցությամբ էս ինչ որ բան ունենում։ Հնարավոր է, դա տեխնոլոգիապես հնարավոր է, բայց իմաստը դրա որն է դա իմաստ չունի, դա իմաստը որն է անհասկանալի, որովհետեւ 67-ից ավել ունեցողը ուրիշի կարծիքին հաշվի չի առնում։
Այսինքն եթե բոլորը չվերցնեն, այդ թվում է ոյկը ժառանգությունը բակն, որը իհարկե հավանական չէ։ Թեկուզ մեկն էլ եթե վերցնեն, նա ասած թե չվերցնել դառնում են անիմաստ։ Եվ այս ամբողջ կողմը եթե անգամ ՀՀԿ-ն ու ՀԵԿ-ն էլ վերցնեն, բայց մյուսները չվերցնեն, այլ ինչ որ իմաստ կունենա, եթե իմանաս դրանց հետո ինչ ես անելու։ Իսկ եթե ասենք բոլորը վերցնեն, մենակ մեկը չվերցնի, իմաստը ո՞րն է։ Եվ այս ամբողջ ընթացքում մարդիկ շատ են հարցնում, էլի իսկապես Հանրապետականի եւ Բարգավաճ Հայաստանի միջև այդ ժամանակ առ ժամանակ ինչ որ հարցերում դրսևորվող հակասությունը շատ ավելի բնական էր եւ պարզական, որքանով որ երևում է, թե դա ուղղակի քաղաքական պատակահարմարություն է։ Չէ, ուրեմն ՀՀԿ-ի եւ ՀՀԿ-ի միջև ոչ թե հակասություն են լինում, այլ պայքար, որտեղ քաղաքական ուժերի միջև հակասություն չի լինում։ Տերմինաբանությունը պետք է ճիշտ ընտրել, այլ քաղաքական ուժերի միջև գնում էր պայքար եւ իրոք պայքար էր գնում ՀՀԿ-ի եւ ՀՀԿ-ի միջև։ Եվ այս պայքարում ՀՀԿ-ն հաղթեց, կարևոր չէ արդեն ինչպես հաղթեց, այդ լեցոնումներով հաղթեց, գումարով հաղթեց, թե ուրիշ ինչ որ տեխնոլոգիաներով հաղթեց, նա ստացավ պարլամենտական մեծամասնություն եւ ՀՀԿ-ն որպես քաղաքական ուժ չզոհացվեց։ Խնդրում եմ բնորոշեք այն, թե այս խորհրդարանը բուվանդակային առումով, հա, որպես օրենսդիր մարմին, ո՞նց եք դուք որակում։ Ну իհարկե, այստեղ ինչ որ չափով, գուցե 0.5%-ով ավելի բովանդակայինով ավելի շատ ակտիվ կլինեն, քան նախորդ խորհրդարանը, արդեն անցած խորհրդարանը, բայց էապես չի տարբերվի մեր նախորդ եղած խորհրդարաններին։ Կարծիքով Հայազգային կոնգրեսը 7-8 մանդատով ինչ կարող է փոխել խորհրդարանում։ Ոչ մի բան։ Մենակ աղմուկ մի քիչ ավելի աղմուկ կլինի։ Ինչ ելք է կան խորոշում արդեն նախագահի ընտրությունների հետ կապված։ Ну, ասեմ, որ ելքը արդեն կալասալ կանխորոշված է։ Նախագահական ընտրությունների ժամանակ գործող նախագահ կստանա 99.99%, թե 99.98%։ Միակ ինտրիգը դա է։ Երկու դեպքում էլ։ Հա, երկու դեպքում էլ ինտրիգը դա է, եւ կարող ենք ասել, սա ՀՀԿ-ի Բրեժնևյան հաղթանակն էր։